Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 16. Տարի. Վարժություն 104. Սովորիր տարվա եղանակների ու ամիսների անունները. Տարվա եղանակները 4-ն են, տարին ունի 4 եղանակ, ձմեր, գարուն, ամար, աշուն. Տարին ունի 12 ամիս, դեկտեմբեր, հունվար, փետրվար, մարտ, ապրիլ, մայիս, հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր. Վարժություն 105. Պատասխանիր Անիի հարցերին, կարող ես օգտվել նախորդ էջի նկարից. Քանի եղանակ ունի տարին? Տարին ունի 4 եղանակ. Որն է ամառվա ամենակարճ ամիսը? Ամառվա ամենակարճ ամիսը հունիսն է, քանի որ ունի 30 օր. Երբ է քո ծննդյան տարեդարձը? Ասում եք, թե որ տարին եք ծնվել, որ ամսի, որ ամսաթվին. Օրինակ, ծնվել եմ 2000 թվականի օգոստոսի 8-ին. Որն է տարվա ամենակարճ ամիսը? Տարվա ամենակարճ ամիսը փետրվարն է, քանի որ ունի 28 կամ 29 օր. Որն է քո ամենասիրած ամիսը? Այս հարցին կպատասխանեք ինքնուրույն. Վարժություն 106. Ասա նշված օրվա նախորդ և հաջորդ օրերը. Մայիսի 12. Նախորդ օրն է մայիսի 11-ը, հաջորդ օրը մայիսի 12-ը. Հունվարի 1. Նախորդ օրն է դեկտեմբերի 31-ը, հաջորդ օրն է հունվարի 2-ը. Մարտի 12. Նախորդ օրն է մարտի 11-ը, հաջորդ օրն է մարտի 13-ը. Հունիսի 30. Նախորդ օրն է հունիսի 29-ը, հաջորդ օրն է հուլիսի 1-ը. Վարժություն 107. Համեմատիր. 29-ը փոքր է 39-ից, 24-ը փոքր է 30-ից, 20-ը փոքր է 35-ից, 44-ը մեծ է 37-ից, 45-ը մեծ է 36-ից, 44-ը մեծ է 23-ից, 88-ը մեծ է 87-ից, 57-ը փոքր է 75-ից. Վարժություն 108. Հայկը գրել էր 3 թիվ և դրանք դասավորել աճման կարգով փոքրից մեծ. Վերականգնիր ծածկված թվանշանը. 48, 58, 62. Վարժություն 109. Չափիր հատվածները և համեմատիր. Քանոնով կչափեք և կգրեք. Ա բեն 42 սանտիմետր է, Գ դեն 23 սանտիմետր է. Համեմատել է 42-ը մեծ է 23-ից. Դուք ինքնուրույն կչափեք ձեզ մոտ քանի սանտիմետր կստացվի և կգրեք համեմատությունը.